Իգիտություն Շիրակի մարզի եւ Գյումրի քաղաքի գործարարների։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված տնտեսության վերականգնումը խթանելու նպատակով Շանթ հեռուստարադիոընկերությունը առաջարկում է գովազդային ծառայությունների նոր չափազանց շահավետ պայմաններ։ Տեղեկատու հեռախոսահամարներ 344-307-11-098-092-2032-99։ Բարձրացես Հորիզոնը շարունակում է իր աշխատանքողի եթերում, հունվարի 14-ն է, հինգշաբթի։ Հայաստանում կստեղծվեն հակակոռուպցիոն և վերաքնիչ հակակոռուպցիոն դատարաններ, կավելանան դատավորների հաստիկները։ Առաջինատյան ընդհանուր իրավասության դատարաններում կավելանա 21 հաստիկ, վերաքնիչ քրեական դատարանում 3-ը։ Որոշումը կայացվել է այսօր գործադիրի 2021 թվականի առաջին իսկ ժամանակ։ Անդրադառնալով վիճակագրությանը Հայաստանի արտարդատության նախարար Ռուստամ Բադասյան ասել է, որ 2019-ի հուլիսի 1-ից մինչև 2020 թվականի հուլիսի 1-ը դատարանում քննվել է 275 կոռուպցիոն հանցագործությունների հետ կապված քրեական գործ, իսկ դատախազությունը 2228 քրեական գործի մինչ դատական վարույթների նկատմամբ դատական վերահսկողություն է իրականացնում, այսինքն կոռուպցիոն հանցագործությունների քննության դատական համակարգում գործերի թվի աճ կա։ Մենք պետք է երաշխավորված լինենք, որ իսկապես այս նոր կարգավիճակում հայտնվող դատավորները, դատավորների անաչառությունը և անկաշառությունը որևէ կերպով կասկածի տակ չդրվի։ Այսինքն կայացվեց որոշումը, բոլորի գիտությունը ընդունեն, որ դատարանը այդպիսի որոշում կայացվեց, և ոչ թե սկսեն քննարկել, թե ինչ պատճառահետևանքային այդ թվում քաղաքական կապ կա այդ որոշումների հետ։ Մեր խնդիրը, որ մենք պետք է լուծենք, սա է, և ես կարծում եմ, որ մենք հետևողական պետք է լինենք այդ թվում նաև բարեվարկության ստուգման արդյունքների հետագա ազդեցությունները ապահովելու համար, որովհետև եթե բարեվարկության ստուգման հետ կապված նեգատիվ տեղեկատվություն կա, այդ պետք է երաշխիքներ ստեղծենք նաև ինչ որ առումով, որ այդ երաշխիքները այդ նեգատիվ տեղեկատվությունը, իհարկե հիմնավոր և ապացուցված նեգատիվ տեղեկատվությունը, շատ ուղիղ և կոնկրետ ազդեցություն կունենա։ Հիմա այս նոր դատարանի կազմը, այս տրամաբանությամբ առաջնորդվելով, մենք մոտավորապես երբ կունենանք։ Վարչապետ, այդ հարցին բավական բարդ է պատասխանել, ճիշտ է, անհետաձգել ենք ճանաչում ուղարկում ենք ազգերով, կապված է նախ ուժի մեջ մտնելու հետ, այսինքն երբ ուժի մեջ կմտնի այս փաթեթը, դրանից հետո անցումային դրույթներով արդեն ժամկետները մի փոքր ավելի հստականում են, մասնարարապես ուժի մեջ մտնելուց հետո մեկ շաբաթյա ժամկետում վդխնդիմելու է կառավարությանը, որպեսզի ստանա կառավարության համաձայնությունը հաստիկների ավելացման մասով, համաձայնությունը ստանալու պահից մեկ շաբաթ անց արդեն այդ տեղերը ավելացնելու է դատական համակարգում, եւս մեկ շաբաթ անց արտահերթ համալրման մասին որոշում է ընդունելու, եւ ընդհանուր առմամբ կարգավորումները այնպիսին են, որ 3 ամսվա ընթացքում գրավոր քննության փուլը, բարեվարկության ստուգումը, հոգեբանական թեստավորումը, բանավոր փուլը եւ ակադեմիայում ուսուցումը պետք է ավարտվի, այսինքն դա առավելագույն ժամկետներն են։ Կախված է ուժի մեջ մտնելու հետ և ուժի մեջ մտնելուց հետո այդ ժամկետները կհոսեն, նշեմ նաև, որ ակադեմիայում ուսուցման փուլը կրճատել ենք, մեկ ամիս ենք դարձրել, առաջարկում ենք, իհարկե կարող են լինել փաստարկներ, որ սա խնդրահարույց է, ինչու ենք ուսուցման այդ փուլը կրճատում, բայց կարծում եմ, որ նախ ակադեմիայում ուսուցման մասով եւս քննարկում ենք, ինչպես անել կատարելագործել, որպեսզի ինչ ժամկետում էլ լինի, դա ավելի երաշխավորի որակը դատական համակարգում, ու քանի որ խոսքը գնում է կոնկրետ ուղղություններով մասնագիտացման մասով, մենք կարծում ենք, որ մեկ ամսում հնարավոր կլինի այն հիմնական գիտելիքները, իրականում սկսնակ մարդկանց մասին չի խոսքը, իրավաբանի փորձառությամբ մարդկանց մասն է խոսքը, այդ հիմնական գիտելիքները փոխանցել այդ փուլը։ Վարչապետը շարունակում է խորհրդակցությունները քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ։ Այսօր առանձին հանդիպել է Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի և միավորված աշխատանքային կուսակցության նախագահ Գուրգեն Արսենյանի հետ։
Քննարկվել են Ադրբեջանում պահվող գերիների վերադարձի 2021 թվականին խորհրդարանական արտահերթ ընտրությունների անցկացմանը և տնտեսության զարգացման հեռանկարներին վերաբերող հարցերը։ Արամ Սարգսյանը հանդիպումից հետո տեղի ունեցած ճեպազուրություն քննարկված հարցերի մասին մանրամասները հրապարակել։ Ես որոշակի արտաքին քաղաքական հանդիպումներ ունեցել եմ և փորձել եմ նաև այդ ուղություններով, ավելի շատ հումանիտար ուղություններով այդ թեմայով աշխատել, իհարկե իմ ընկեր Արտակ Զեյնալյանի հետ միասին, ով ներկայացրել է ամեն ինչը, նաև ամենաեականը տնտեսական խնդիրներն էին Հայաստանի տնտեսության զարգացման հետ կապված, այս իրավիճակից տնտեսությունը տեղից պոկելու հետ կապված, ճանապարհների հետ կապված խնդիրները, Լարսի Միջանցքի երկաթ գծի, նախկինում աշխատած երկաթ գծի, որտեղ նախկինում այդ երկաթ գծով մենք աշխատել ենք թե Իրանի հետ, թե Թուրքիայի հետ, եւ այդ փորձն էր ուզում իմանալ, նաեւ տրանսպորտայինը, ինչը ես տրանսպորտայինը քիչ գիտեմ, բայց այդ կարնետիր, կարնետ դեպասաժով աշխատել են, նաեւ Թուրքիան է աշխատել։ Բարձրագույն դատական խորհրդի անդամի Թափուր Պաշտոնի Թեկնածու ազգային ժողովի Միքայել Խմբակցությունից առաջադրված նախկին զինդատախազ Գագիկ Ջահանգիրյանն այսօր հանդիպել է Լուսավոր Հայաստան Խմբակցության անդամների հետ։ Հանդիպումից հետո Ջահանգիրյանն առաջարկել է բարձրագույն դատական խորհրդի անդամներին հանդիպել և քննարկել անդամի պաշտոնը զբաղեցնելու թույլատրելի տարիքային շեմի հարցը, որի մասին վերջերս հայտարարություններ տարածել բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը։ 86 հոդված, 112, 90 հոդված, 9-րդ կետ և այլը, բայց դա զուտ իրավաբանների քննարկելու խնդիր է, ձեզ համար այլ խնդիր եմ ասում, ես հիմա այս հայտարարությամբ կոչ եմ անում ԲԴԽ անդամներին հավաքվել և այդ խնդիրը իրավաբանական տեսանկյունից քննարկել, իրավաբանական, ինչու, որովհետև եթե իրենք այսօր հայտարարում են, որ նաև նախորդ նախագահ Գագիկ Հարությունյանի այդ պաշտոնում ընտրությունը հակասահմանադրական է եղել, հակասել է, ուրեմն այս օրենքին, դա դատական օրենսգրքի նաև դրույթներին, դա նշանակում է, որ այդ բարձրագույն դատական խորհրդի կողմից դատավորների նշանակման, առաջ խաղացման, բոլոր այդ միջնորդությունները, բոլորը հակասահմանադրական են։ Ավելին, այդ դատարաններն ու այդ դատավորները ոչ պատշաճ դատարաններ ու դատավորներ են, և հետևաբար դրանց կողմից այս երկու տարվա ընթացքում արձակված բոլոր միջանկյալ վերջնական դատական ակտերն ու որոշումները ուրեմն բեկանելի են և ապօրինի են։ Որոնողական աշխատանքների ընթացքում Արցախի Քարինտակ գյուղում հայտնաբերվել է զոհված քաղաքացիական անձի մարմին։ Այս մասին տեղեկացրել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ 58-ամյա բնակչու Ալվար Թոմասյանի աճյունը որոնողական խումբը գտել է Տամբակում։ Հարազատները ճանաչել են զոհված կնոջ ինքնությունը, նշանակվել է դատաբժշկական փորձաքնություն։ Հունվարի 13-ին որոնողական աշխատանքներ են տարվել նաև Թալիշի, Հադրութի, Մատախիսի ուղություններով, որտեղ զոհվածների աճյուններ չեն հայտնաբերվել։ Առ այսօր մարտական գործողությունների վայրերում հայտնաբերված զոհված զինծառայողների և քաղաքացիական անձանց թիվը 1230 է։ Արցախից նաև հայտնել են, որ այսօր որոնողական աշխատանքներ չեն իրականացվելու, քանի որ ադրբեջանական կողմը տեղեկացրել է, որ որոշ աշխատանքների պատճառով առայժմ հնարավոր չէ գործընթացի իրականացումը։ Հունվարի 13-ին և 14-ի առավոտյան պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով պահպանվել է կայուն օպերատիվ իրավիճակ։ Այս մասին հայտնում են Հայաստանի պաշտպանության նախարարությունից։ Ազգային ամտանգության ծառայության սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթ-բեկ հատվածում ևս սահմանային միջադեպեր չեն գրանցվել։ Հայաստանի զինված ուժերի և սահմանապահ զորքերի ստորաբաժանումները վերահսկում են սահմանային իրավիճակը սահմանագոտու ամբողջ երկայնքով և կատարում են առաջադրված խնդիրները։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 448-ով, հասնելով 163576-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 12 դեպք։ Արձանագրվել է մահվան ևս 6 դեպք, երբ հիվանդներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, բայց մահը վրա է ասել այլ հիվանդության պատճառով։
Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը 2963-ն է, եւս 721 վարակագիր մահացել այդ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվն է ավելացել 603-ով ու հասել 131849-ի, այս պահին Հայաստանում բուժում է ստանում 8043 մարդ։ Այսօր վաղ առավոտից ժամանակավորապես դադարեցվել է Հայաստանի բնական գազի մատակարարումը։ Գազպրոմ Արմենիայից հայտնում է, որ անհրաժեշտություն է առաջացել վթարավերականգնողական աշխատանքներ կատարել մայրուղային գազատարի վրա։ Հաշվի առնելով, որ այդ ընթացքում բաժանորդների գազամատակարարումն իրականացվելու է պայեստարաններից, Գազպրոմ Արմենիան որոշում է կայացրել կեսգիշերից սկսած 36 ժամով ընդհատել ավտոգազալցակայանների և Երևանի ջեկի գազամատակարարում ընկերություն մնացած բոլոր բաժանորդներին կոչանում նշված ժամանակ հատվածում հնարավորինս խնայողաբար օգտագործել բնական գազը։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում այսօր շարունակվել է Ջուլիետա Ղուկասյանին ծեծելով մավան հասցնելու գործի քննությունը։ Հիշեցնենք, դեպքը տեղի ունեցել 2018 թվականի դեկտեմբերի 2-ին Գյումրի Սլաբոդկա թաղամասում։ 57-ամյա Ջուլիետա Ղուկասյանը ռուսին ծառայողի կողմից ծեծի էր ենթարկվել, ինչի հետևանքով հիվանդանոցում մահացել էր։ Ռազգիլդիևին մեղադրանքի առաջադրված դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս հասցնել է, որն անզգուշությամբ առաջացրել է մահ։ Նախորդ դատական նիստին անբաստանյալ Ռազգիլդիևը գրավոր միջնորդություն էր ներկայացրել դատարան, որտեղ խնդրել էր նիստն անցկացնել ռազմաբազայի տարածքում կամի ներկայություն ապահովել տեսակապի միջոցով, իսկ որպես հիմնավորում ներկայացվել էր կորոնավիրուսի համավարակը։ Նույն պատճառով այսօր լրագրողների մուտքը դատարանի դալիճ արգելվեց։ Ռազգիլդիևը և նրա պաշտպանը դատականիստին մասնակցել են տեսակապի միջոցով, իսկ ուժողի իրավահաջորդը և նրա ներկայացուցիչը նշել են անբաստանյալի դատականիստին մասնակցելու կարգ, որպես այդպիսին սահմանված չէ, և հնարավոր իրենք բողոքարկեն որոշումը։ Այսօր նիստը հետաձգվել է մեղադրական եզրակացություն անբաստանյալին ուղարկելու համար։ Հեռավար դատավարության հետ կապված նախ ասեմ, որ քրեական դատավարությունը նման կարգ չի նախատեսվում։ Դատարանը հղում է կատարում բարձրագույն դատական խորհրդի մի որոշման, որը որ ըստ էության չի կարող կապ ունենալ քրեական դատավարության հետ, և դատարանի մեկտաբանությունը նաև, որ օրենսդրությունը չի արգելում նման կարգ կիրառելու։ Այսօրվա հետաձգման պատճառը նախաքննության մարմնի թերությունն է, հա։ Որի շրջանակներում, որ անբաստանյալը չէր ստացել մեղադրական եզրակացության թարգմանված ստորագրված տարբերակը, ստացել էր թարգմանություն, որը որ չուներ ստորագրություն, և քրեական գործի նյութերը ռուսերեն լեզվով, իրեն հասանելի լեզվով թարգմանված, որի վերաբերյալ ներկայացվել էր միջնորդություն դատարանում։ Որոշակի սահմանափակումներով և սանիտարահիգենիկ նորմերի պահպանմամբ մանկապարտեզները սկսել են աշխատել։ Պարտադրված կանոնների պատճառով ոչ բոլոր երեխաներն են կարողանում հաճախել մանկապարտեզ, ինչպես նաև ծնողների ընդունելության դիմումներն են թողնվում անպատասխան։ Նոր սաների ընդունելությունը արգելված չէ, բայց մանկապարտեզների մեծ մասը այդ աշխատանքները կատարել չի կարող։ Խմբերում առավելագույնը 18 երեխա է, որոնց մուտքը մանկապարտեզներ հակահամաճարակային կանոնների պահպանումը մեթոդատրվում։ Այս եղանակով գործելու արդեն 5 ամսվա փորձ ունեն նախակրթարանները, որտեղ փոքրիկների հետ աշխատելու դաստիարակչական զրույցների կողքին սահմանափակումների հարուցած վնասներին են բախվում։ Սկզբից քիչ էր, հետո ավելացրեցին 18, կարծեմ 12 էր, հետո մի քանի ամիս առաջ ավելացրեցին 18, մենք 18-ով հիմա աշխատում ենք, այսինքն փոփոխություն չեղավ, թե երեխաների թվի ավելացում չեղավ, նորից նույն սահմանափակ թվով աշխատում ենք։ Երեխա թվով սահմանափակումներից բացի Գյումրի Արևիկ մանկապարտեզ նոր ընդունելություն կատարել գործնականորեն հնարավորություն չունի։ Խնդրին այս մեկ մանկապարտեզով չի սահմանափակվում։ Քաղաքապետարանի կրթության բաժնի տվյալներով Գյումրիում երեխաների գրեթե կեսը չի կարողանում մանկապարտեզ հաճախել։ Խմբերում տեղերը լրացել են, իսկ առաջնահերթությունը տրվել է աշխատող ծնողների երեխաներին։ Ցուցակագրված երեխաների գրեթե 50%-ը չի հաջախում, հաջախում է 50%-ը։ Ցուցակագրված երեխա ընկել է հաջախող երեխա, կարանտինի ժամանակ փակվել է մանկապարտեզը, վերաբացվել է 12 երեխայով, հետո դարձել է 18 երեխա, էլի մի երեխաներ դուրս են մնացել։ Ծնողներից բողոքներ ու ազանգեր քաղաքապետարանի կրթության բաժինն էլ է ստանում։ Համավարակի հարուցած սահմանափակումները փոքրիկներին զրկել են մանկապարտեզ հաճախելու հնարավորությունից։ Ծնողների պահանջը արդարացնում են, բայց լուծում չի տրվում։
Դադրին խումբը 25 երեխա է, բայց մենք հնարավորություն ենք տվել 18 երեխայի հաջախելու։ Բնականաբար այդ մնացած երեխաներն էլ ցանկություն ունեն, պարզապես սահմանափակումը թույլ չի տալիս, որ երեխան ընդգրկվի մանկապարտեզ։ Սահմանափակումը դրվել է նախարարության կողմից առողջապահության։ Արևիկ մանկապարտեզի շենքային պայմանները թույլ են տվել 4-րդ խումբը բացել, որտեղ կհաճախեն միջին խմբի երեխաները, որոնք դուրս էին մնում սահմանափակումների պատճառով։ Սա որոշ չափով խնդիրը կարգավորել է, բայց նոր ընդունելության դիմումներին ընթացք չեն կարող տալ։ Շատ-շատ գալիս են, ասենք միջին խմբի, ավակ խմբի, սակայն մենք չենք կարող ընդունելություն կատարել, որովհետև մեր երեխաները հենց դրսում են մնացել։ Այս առումով պատկերն այլ է արձագանք մանկապարտեզում։ Մինչև 108 երեխա կարող է հաճախել 6 խմբերում, բայց այս պահին ունեն հաճախող 90 երեխա։ Նոր դիմումներ չունեն։ Ամառային ամիսների հարկադրված պարապորտն էլ ֆինանսական խնդիրներ է առաջ բերել։ Չեն կարողացել ձմռան կոմունալ ծախսերի համար գումար տնտեսել։ Գումարը նախկինում հաշվարկել ենք, որ 12 ամիա կուտակումները 6 ամիսը կուտակում ենք, մյուս 6 ամիսը ոնց որ չառաջում ենք։ Պարզապես այս տարի ամռան ամիսներին մենք չաշխատեցինք ու գումար չկուտակվեց։ 6 ամսով երկարացված սահմանափակումների պայմաններով ու կանոններով կշարունակեն գործել մանկապարտեզները։ Այս դեպքում քաղաքապետարանի պատասխանատուն նշում է. քաղաքի մանկապարտեզների ֆինանսական ծախսերը մեղմելու տարբերակներ են գտնելու, իսկ հաճախող երեխաների թիվն ավելացնելու, նրանց հնարավորությունից չզրկելու համար պատրաստվում են դիմել առողջապահության նախարարություն առաջարկով փոխել հաճախելիության առավելագույն շեմը։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Ստերջացումը թափառող շների խնդիրը Գյումրիում չի լուծում։ Թաղամասերում դրանց թիվն անցած տարվա համեմատ կրկնապատկվել է, մարդկանց վրա հարձակումների դեպքերը ևս հաճախակիացել են։ Օրեր առաջ մուշ թաղամասում թափառող շների հարձակման հերթական դեպքն է արձանագրվել։ Շները հարձակվել ու կծել են տարեց մի կնոջ։ Թաղամասը ծայրամասային է, հարակից գյուղերից թափառող շներն այստեղ են հասնում ու արդեն ստերջացված շների հետ ոմակներ կազմում։ Մուշ 2-2-ի այս հատվածը թաղամասի բնակիչներին հայտնի է որպես թափառող շների հավաքատեղի։ Լքված կիսակառույցներ են, որտեղ շները բնադրել են։ Տարածքում նաև աղբամաններ են տեղադրված, որոնն էլ թափառող շների համար կերի հայթայթման աղբյուր է։ Տասնյակ շներ այլ տարածքներից հայտնվել են այստեղ ու վտանգ են ներկայացնում բնակիչների համար։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 Լստում ճակեն են, բայց հեր մերերը։ Հաշվել եմ 20 հատ շուն։ Այնօր ես եմ հաշվել, հայատներից հետ կվրան, փոքր երեխ են գիրգը, տղամարդը հազիվ է տու երեխ ունարավ պախա, հարձակվել էին բերին։ Տեսել եմ, թե ինչ է կադարվում, երեխայի ոտք էին կծել, ես մի շաբաթ առաջվա բան եմ ասում։ Մամայիս են խաղացի, դեպքը արդեն դրա 2 ամսը է մնացել սերսիկը։ Ոտքը ստեղից տեղի մեջը խաղացել է, միա չուն չես, մի քանի։ Մուշ թաղամասում շները տարեց կնոջն են կծել, նույն տարածքում անցած տարի 2 տարեկան երեխայի վրա էին հարձակվել ու լուրջ վնասվածքներ պատճառել։ Տարածքում աղբ թափել արդեն բնակիչները վախենում են։ Հանգարս կինը մոտեցավ աղբ թափելու, կծեն, քաշեն, մեծա հասակերգու հատ կնիք հազիվ ղժալով ճվալով այդ խեժմաս այդ կնգտած անել են չների դրանց։ Սոբաչու լուրդակ բաց, ով կեշ տվեց, ընդեկված, կերնիս տեղեց տեղիկա։ Չների ես, որ իրան կզել են, լրիվան արուն է կողքը։ Թափառող շները հարձակվում են նաև թաղամասում ապրող ու մարդկանց սովոր ստերջացված շների վրա։ Թափառող կենդանիները ծայրամասային թաղամասերում հայտնվում են հիմնականում հարակից գյուղերից։ Շներին հիմնականում բերում են գյուղերից, բերում են կորցնելու նպատակով, գյուղերում չեն խփում, չի թույլատրվում։ Բերում են գյուղերից, փրախում են եւ մուշ թաղամասում եւ 58 թաղամասում տեղել չունի ներտալու 100 շուն կա 58 կամ մուշ թաղամասում ստերջացված է։ Գյուղերի հաջորդ օրը 10 հատ բերում են եւ բազմանում են եւ ավելի ագրեսիվ են լինում։ Բոլոր թաղամասերում թափառող կենդանիների քանակն ավելացել է, հետևանքում ստացվում է, որ ստերջացման արդյունքը տեսանելի չէ։ Ստերջացումը միջոց է, որ շունը չբազմանա, բայց չի ապահովագրում կենդանուն ագրեսիվ վարքից։ Ոչ մի անգամ չի եղել, որ ստերջացած շները պարգին են, միշտ շունը հարձակվի։ Երբ որ հարձակվում է ագրեսիվ շունը, բոլորը միասին հարձակվում են։ Բնակիչները ահազանգում են համատիրություն, որն էլ իր հերթին քաղաքապետարան։ Հերթական պատասխանը, որ ստացել է համատիրությունը քաղաքապետարանից, հետևյալն է եղել. 2020 թվականին 2 անգամ հայտարարվել է մրցույթ, իրականացվել է թափառող շների ստերջացում։ Ծրագրի շարունակության համար նոր մրցույթի կազմակերպման աշխատանքներն ընթացքի մեջ են։ Այս պահին մեզի պատասխանելը այդ մրցույթն է գնում, տենդերը տեսնի, նով գշայի, մի շաբաթվա ընթացքում կզբաղվին այդ հարցերով։
Ստերջացման մասին է խոսքը, որպեսի ագրեսիվ չդառնամ, բայց ես այսօր տեսնել եմ կան փաստ, որ այդ Բիշկեկով շները այն մյուս առանց Բիշկա շների հետ նորից հարձակում են մարդկանց վրա։ Անցած տարի ավականին նաև որոշում կայացրեց թափառող շների համար կացարան կառուցելու նպատակով տարածքի հատկացում կատարելու մասին, բայց առայժմ քաղաքապետարանը հայտնում է միայն ստերջացման ծրագրի շարունակության մասին, ու զգուշացնում, որ կենդանիների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի մասին Հայաստանի օրենքի համաձայն կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունք դրսևորելը պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 100-ապատիկից մինչև 500-ապատիկի չափով կամ կալանքով 1 ամսից մինչև 3 տարի ժամկետով։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Այժմ լրատվությունը այսքանը, այլ նորություններից անթացեք նաև ժամը 20-ին։ Իգիտություն Շիրակի մարզի եւ Գյումրի քաղաքի գործարարների ստեղծված իրավիճակով պայմանավորված տնտեսության վերականգնումը խթանելու նպատակով Շանթ հեռուստարադիոընկերությունը առաջարկում է գովազդային ծառայությունների նոր չափազանց շահավետ պայմաններ։ Տեղեկատու հեռախոսահամարներ 344-44-307-11-098-20-32-99